Եվրոպայի ողբերգությունն է, որ նրա քաղաքակրթության հիմքում դրվել է ոչ թե հայկական, այլ հունական մշակույթը։ Գերմանացի գիտնական Հենդրիխ Շլիմանի համոզմունքն անվիճելի է, հատկապես երբ խոսքը քարահունջի մասին է։ 7.5 հազար տարվա հանության ըստ Փարիզ Հերունու, իսկ ըստ Օքսֆորդի համալսարանի հայաստանյան արշավախմբի ավելի հնագույն պատմական արժեք ներկայացնող հուշարձանի տարածքում շարունակվում են գիտական պեղումներն ու հետազոտությունները։ Քարահունջը միջազգային գիտական աշխարհում կարող է լրջորեն բարձրացնել Հայաստանի որպես հնագույն քաղաքակրթություն ունեցող երկրի վարկանիշը։ Նիկոլաս Հովարդը ավստրալացի է, Օքսֆորդի համալսարանի աշխարհագրության բաժնի ասպիրանտ։ Հայկական քարահունջի կամ ինչպես այլ կերպ անվանում են զորած քարերի մասին լսել է անցած տարի, հիմա երբ Հայաստանում է զարմացած է, ինչպես է որ բացառիկ այս կառույցը մինչ այժմ լայն ճանաչում չի ստացել աշխարհում։ Ես ցնցված էի, որովհետև շատ հետաքրքիր և զարմանահրաշ կառույց է, շատ նման ուրիշ հենջերի Եվրոպայում։ Քարերի վրայի անցքերը իրոք որ դարձնում են քարահունջը աշխարհի եզակի կառույցներից մեկը։ Սիսիան քաղաքից 3 կիլոմետր հյուսիս գտնվող այս հնավայրը ըստ որոշ հետազոտողների եղել է հնագույն աստղագիտական կենտրոն։ Քարերի վրա բացված անցքերը նախատեսված են եղել երկնային լուսատուների շարժը դիտելու համար։ Փարիզ Հերունին հուշարձանն անվանել է հայկական Սթոունհենջ, ըստ նրա վարկածի այն 7500 տարվա պատմություն ունի, շատ ավելի հին է, քան անգլիական Սթոունհենջը։ Հնագետներն այն թվագրում են Քրիստոսից առաջ 3-րդ հազարամյակներին։ Մենք կարծում ենք, որ սա շատ կարևոր հուշարձան է, շատ լավ է պահպանված, շատ օգտակար կլինի ուսումնասիրել քարահունջը ընդհանուր աշխարհի բոլոր հենջերը հասկանալու համար։ Աստղեր և քարեր 2010 արշավախմբի աշխատանքները զորած քարերում սկսվել են սեպտեմբերի 13-ին։ Օքսֆորդի համալսարանի 5 հոգուց բաղկացած խումբը նախնական պլանավորման աշխատանքներն է կատարում, որպեսզի ուսումնասիրությունների երկրորդ փուլում լազերային տեխնոլոգիաների միջոցով սկանավորի տարածքը։ Ձեր դրանից մենք կստանալու ենք ճշգրիտ GPS քարտեզը, այսինքն մի քանի կետ ընդամենը ֆիքսելով GPS-ով, հետո դրանք դնելով այդ լազերային սկանավորման ծրագրի մեջ, մենք կարողանանք ստանալ բոլոր կետերի հստակ կոորդինատները։ Հետազոտություններին կհաջորդի գիտական հրապարակումների շարք, կպատրաստվի վավերագրական ֆիլմ։ Օքսֆորդի համալսարանի աստղագիտության բաժնի ասպիրանտ Միհրան Վարդանյանը վստահ է, որ հնավայրը ունի բոլոր նախադրյալներն ընդգրկվելու ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանկում։ Գլխավոր նպատակն է մեր, որ դառնա ՅՈՒՆԵՍԿՕ-ի World Heritage Site։ I think a lot of people Կարծում եմ բազմաթիվ մարդիկ, ովքեր երբևէ չեն լսել Հայաստանի մասին, տեղեկանալով քարահունջի մասին կցանկանան այցելել։ 100 հազարավոր, միլիոնավոր զբոսաշրջիկներ այցելում են Ֆրանսիա, Անգլիա, ինչու չեն կարող այցելել նաև Հայաստան։ 2009 թվականին կառավարության որոշմամբ պատմամշակութային արգելոցի կարգավիճակ ստացած զորած քարերը գծապատկերների տեսքով Նիկոլաս Հովարդի նոթատետրում է։ Համալսարան վերադառնալուց հետո դրանք լուսանկարների եւ չափագրումների արդյունքների հետ մեկտեղ նրան նոր հետեւություններ կատարելու հնարավորություն են տալու։ Աննա Ավետիսյան, Արմեն Օրդուխանյան, Հայլուր։